Ես հարց ունեմ, ինչու են նոր վամպիրի սիթկոմում հայկական։ Ցույց չեք տալիս, թե ոնց է ինքը իր զոհերին կծում։ Տենց կողքից ցույց տված է, բայց ես տենց էլ կադր չնկատեցի, որ մանրակրկտորեն նկարված կրուպնի պլանով լինի, թե ինքը ոնց է վիզը կծում, արյունը սենց ծփում է, բանա լինում։ Ու մի փոքր ֆանտաստիկան թվում է ստեղ գերակշռել է, էլի։ Վամպիրը որ օրվանից է միտք կարդում, թե ես չգիտեմ։ Լսողության պահով էլի համամիտ եմ, արագության պահով, դե հա։ Ես վերջում չհասկացա, իրա ապու պապը վամպիր ա, իրա հայրը վամպիր ա, դրա համար ա գնացել տնից, իրան կծեցին, որ ինքը դառնա վամպիր։ Ախի իրան կծեցին, որ ինքը դառնա վամպիր, եթե իրանց տոհմում էդ կա էլի, վամպիր են սաղ տղամարդիկ, ստացվում ա հորական կողմից։ Մի քիչ չեմ բռնում միտքը, մի հատ լավ հիշեցում կար, որ վամպիրները սխտորը տանել չեն կարողանում։ Ես անկեղծ ասած մոռացել էի, բայց գլխավոր դերակատարը շատ ճիշտ ա ընտրված, անկեղծ եմ ասում, էդ տղայի դեմքին նայում ես, ասում ես ինքը իրոք վամպիր ա, կարող ա տենց էլ կա։ Եթե ինչ-որ մեկը չհասկացավ, ուտեմ քեզի մասին է խոսքը։ Մեկնաբանության բաժնում գրեք ձեր կարծիքի մասին։ Հա, մեկ էլ գրեք Սումերկի, թե Նինիկի վամպիրա։ Մեկ էլ մի հարց էլի ունեմ։ Այն մարդկանց, ում ինքը կծել ա, ինչի իրանք չեն վերածվել վամպիրի կամ չեն մահացել։ Ստեղ միայն մեկ բացատրություն եմ տեսնում, երևի թե ինքը արյունը մինչև վերջ չի խմում։ Բայց ինքը նոր վամպիր ա, ինչի ինքը կատաղած տեղ այնտեղ չի վազում, բոլորին փրթում։ Մի հատ էլ հարց առաջացավ գլխումս, ինչի էդ տղան չի վառվում արևի ճառագայթների ներքո։ Մատանի էլ չունի իրեն պաշտպանող, որ ասեմ էդ ա պաշտպանում։ Ինչի ինքը չի այրվում։